Քանի որ այս ընթացքում տեղեկություններ շատ է եղել, դուք լավ տեղակ եք արդեն ինչ է կատարվում, ճիշտ է, կենտրոնացել եք միայն բոլորս էլ Հայաստանի էլեկտրոցանցերի վրա, բայց պիտի խնդրեմ, որ դուք նաև հայտ ներկայացրած մնացած կազմակերպությունների վրա ուշադրություն դարձնեք, խոսքը վերաբերում է և ատոմականին, և բարձրավոլտ էլեկտրոցանցին, և օպերատորին, և հրազդանի երկու էներգոբլոկներին, որովհետև այնտեղ շատ հետաքրքիր դեպքեր կա, ինչի նկատի ունեմ, որ հեցինը ոնց որ թե տեսանելի է մեզ համար, ինքիչ էլ մամուլում շատ ներկայացվեց, բայց նրա մասին չենք խոսում, կարծես թե մտքում ենք, որ նորմալ է, որ ասենք պիտի մնացած ընկերությունները ներկայացնեն իրենց առաջարկները, սակագները բարձրացնելու համար, որի արդյունքում իսկապես արդեն հարվածը, ասենք ոչ թե հարվածը, այդ բարձրացնելու հավանականությունն ավելի մեծանում։ Ես ինչի եմ սա առանձնացնում, որովհետև ինձ համար հետաքրքիր է, օրինակ բարձրավոլտ էլեկտրոցանց կա, դրա մասին ասեմ հետո նոր առաջարկություններ, որը ինքը նորից հայտ ներկայացնող կազմակերպություններից մեկն է, ու ինքը գտնում է, որ պետք է իր մոտ երկու անգամ ավելի բարձրանա, եթե չեմ սխալվում, ես ասեմ, երկու անգամ պետք է իր գինը բարձրանա, կարող են զգումարային արտահայտության փոքր երևա իր 1 կիլովատ էլեկտրոէներգիայի տեղափոխման գինը, բայց որո դեպքերում, քանի որ ինքը ամենամեծ դեր ունեցող կազմակերպությունն է, գիտեք ինչով է, ինքը զբաղվում է հոսանքը արտադրողներից մինչև Հայաստանի էլեկտրոցանց տեղափոխելով, այդ դա այդ ընկերության մասին է, և որը հանդիսանում է պետական սեփականություն, ոչ Հայաստանի էլեկտրոցանցի նման, որը հանդիսանում է մասնավոր սեփականություն։ Ինչի եմ ես անդրադարձը, ինչի եմ խնդրում, որ ուշադրություն դարձնեք, և ինչի եմ կարևորում ես հարցը, որովհետև ես օբյեկտիվ պատճառները ուզում փնտրել, ինչ կարող է լինի, որ այս մարդիկ ուզում են իրենց սակագինը բարձրացնել, պարզվում է, որ այս մարդիկ ուղղակի անցյալ անգամ ես ասեցի, մի կարևոր հանգամանք երևի հաշվի չի առնում այս ամեն ինչի մեջ, այս սակագների այն քաղաքականության, որ ոնց որ թե սովետական միություն են վերադառնում, այնտեղ սակագների հաշվարկման ծախսային մեթոդիկա կար, որը նշանակում էր, որ դուք ինչ ծախսանում եք տարվա ընթացքում, դա համարվում է հիմք, և սակագների հիմքում ավելացնում են ինչ-որ լրացուցիչ յուրահատկություններ հաշվի առնելով տարածքի, տեղանքի, ասենք Հայաստանի Հանրապետությունում, եթե էներգետիկայում հիդրոէներգիայի տեսակարակ շիրը մեծ էր, այնտեղ մի քիչ ավելի էր քիչ լինում, ենթադրենք Մոսկվայի տարածաշրջանում ջերմոէլեկտրոկայաններ այնտեղ ավելի մեծ էր լինում, բայց բոլոր դեպքերում սահմանվում էր միջինացված մի գին, բայց ինչներ, որևիցե խթանիչ հանգամանք չկար, որ ծախսերը պակասեցվեին, որովհետև եթե դուք հանկարծ փորձեք ծախսերը պակասեցնեիք, հաջորդ տարի ձեր սակագինը քիչեցնեին, այսինքն դուք ինքներդ ձեզ վնաս կտայիք, և մի հաջորդ հանգամանքը, որ ճիշտ է, խորհրդային միության տարիներում ես գնային ծախսային սկզբունքի հիմքում նաև մի այլ հանգամանք կար, որ իրենք կարողանում էին հաշվել մեր սովետական քաղաքացիների գնող ունակությունը, այսինքն ամբողջ երկրի մասշտաբով, և այդտեղ երբ որ որոշեին, որ էլեկտրոէներգիայի սակագինը այսքան պետք է բարձրացվի, ուրեմն պետք է իրենք աշխատավարձ բարձրացնեին կամ մի ինչ-որ միտեղ ծախս պակասեցնեին, ինքը այդ համամասնությունը պահում էին մեր մոտ, քանի որ մենք անցել ենք շուկայական տնտեսության, գինը ձևավորվի շուկայում, հիմա սա իհարկե չենք կարող համատեր սովորական մեր առօրյակի ցավային ապրանքների շուկան, որտեղ իսկապես առաջարկ պահանջարկով է սահմանվում որակական հատկանիշներից ելնելով, նաև տվյալ դեպքում, քանի որ մենաշնորային է, բայց բոլոր դեպքերում այս մենաշնորի գինը սահմաններից, եթե չի հաշվի առնում քաղաքացու հնարավորությունը, դա անիմաստ է դառնում, այսինքն եթե հիմա գինը բարձրացնում ենք ամսում 30-40-50% կամ 10%, ինչ է լինում մեր գնողունակության հետ։ Սրա մասին վերջերս սկսել են խոսել, և եթե չեմ սխալվում, վերջին անգամ հայկական ժամանակներ անդրադարձել, թե 168 ժամը, թե ինչ է նշանակում, ասենք մեր մոտ սովորաբար ինչ են անում իշխանության ներկայացնում, ասում են գազ ամենայժան գազն է, էլեկտրոէներգիան ամենայժան էլեկտրոէներգիան է, բայց ում համեմատ, և ինչ, ասենք հա Դանիայի համեմատ, Շվեդիայի համեմատ, ընդհանրապես Գերմանիայի համեմատ էժան է, կամ Անգլիայի համեմատ, բայց երբ որ փորձում ենք գնողունակության հետ համեմատել, երբևիցե տնտեսագիտության մեջ բացարձակ թվերը միայն չեմ բավարար չեմ, որպեսզի իրավիճակը հասկանաք, այսինքն հարաբերական, դուք ինչքան էլեկտրոէներգիա կարող եք գնել ձեր միջին աշխատավարձով, պարզվում է, որ մենք վերջինից նախավերջին տեղում ենք, մեզնից հետո Մոլդովան էր, եթե թվերը չեմ հիշում, մենք կարող ենք գնել մեր աշխատավարձով, միջին աշխատավարձով 3300 կիլովատ ժամ էլեկտրոէներգիա, ես ձեզ ասեմ, որ մինչև վերջին թանկացումները 3 տարի առաջ գնում էր 3700, այսինքն այս ընկերությունը, երբ որ հայտ է ներկայացնում, ես դա ի նկատի ունեմ, հայտ ներկայացնելուց առաջ ինքը պիտի նաև իրեն բիզնես պլանը կազմի, ինչ է նշանակում, ասենք հոսանքը հիմա առաջարկում է մինչև 58 դրամ դարձնել,
Դեպքում ինչ է ստացվելու։ Արդյոք ինքը տնտեսական իր վիճակը կլավանա, թե ոչ։ Արդյոք դա կբերի նրան, որ իր ֆինանսական վիճակը կլավանա։ Վերջին 3 տարվա փորձից ցույց է տալիս, որ իշխան ինքը սակագինը բարձրացնում է, այնքան իր ֆինանսատնտեսական վիճակը վատանում է։ Այնքան մարդկանց գնող ուտանկություն ընկնում է, այնքան մարդիկ ավելի շատ հոսանք, ավելի քիչ հոսանք են սկսում օգտագործել, եւ եթե ամբողջ շղթան եք ուզում փակել, գալիս է բարձրավոլտին եւ գալիս է արտադրողներին, նրանք չեն կարողանում համապատասխան ձեւով էլեկտրոէներգիա սպասարկել։ Եվ հիմա գան բարձրավոլտին, երբ որ նայում եմ ինչի, ինչ ա ուզում անես, մարդ ուզում է ընդհանրապես ապրելով աղքատ Հայաստանի Հանրապետությունում ունենալ մի համակարգ, ես խոսքը վերաբերում եմ նորից եմ կրկնում բարձրավոլտ էլեկտրոցանցին, որտեղ որ 100 միլիոն պետք է ծախսվի իր աշխատողների պարտադիր առողջապահության ապահովագրության համար։ Կարծում եմ ոչ ոք դեմ չի, չէ՞ դրան։ Մենք էլ դուք եք ուզեք որ տենց լինի։ Բայց աղքատ երկրում նման խնդիրներ դնել նշանակում է ընդհանրապես կոտնտեսությունը քանդել։ Մենք դրան չենք ասել։ Մենք պարտադիր կենսաթոշակային համակարգ չենք կարողանում, նույնիսկ այսօր չենք էլ կարող վիճակի չենք ներդնել, հիմա մտածում ենք պարտադիր առողջապահական։ Եվ ինքը ավելացնում է, տենց 100 միլիոն ծախսում ենք դրա համար։ Հետո տեսնում եք դերատիզացիոն աշխատանքներ, դա այդ պայքար կրծողների դեմ։ 40 միլիոն, եթե չեմ սխալվում, այս նայում եմ այդ աղյուսակով, ուղղակի ձեզ կասեմ, ինչքան նախատեսում է այդտեղ ծախսել։ Էլի լավ գոնա, ճիշտ է։ Պայքար կրծողներին դեմ դերատիզացիոն աշխատանք։ Հիմա ես այս կետը բացեմ, ես դες հաշիվները կասեմ, ուղղակի։ Ես ինձ քանի որ ինձ շատ է հետաքրում, լավ, ինչ եք ուզում անել, ոնց է ստացվում, էլի։ Պարզվեց մոտեցումը հետևերն է, ինչ ծախս ունենք, ինչ հնարավոր է, իդեալական է, ցենց 100% իրավիճակ ապահովելու համար բերեք մցնենք։ Հիմա մեր քաղաքացիներն եք ասեմ, բերեք իդեալական ապահովելու համար մեր ծախսերը մցրեք, ով ասես որ մինիմում աշխատավարձը պետք է 50,000 դրամ լինի։ Մինիմում աշխատավարձը մեր սպառողական զամբյուղը պետք է լինի 110,000 դրամ մեկ մարդու հաշվով։ Հիմա եկեք բոլորիս աշխատավարձը այդ շրջանակներում տանք 110,000։ Պետությունը չի կարողանա դա։ Պետությունն ասում է այս հնարավորություն չունեմ, մենք էլ հասկանում ենք, ես դրա համար մինիմալ աշխատավարձը սահմանում եմ 50,000 դրամ։ Մնացածը դուք ինչ որ ձևով, այսպես ասած, ձեր հնարավորությունների սահմանում լուծեք ձեր հարցերը։ Այսինքն, միտեղ մի շոր պակաս ենք հագնում, միտեղ մի ուտելիք օրվա մեջ պակաս ենք ուտում, հանգստանալ չեն գնում եւ այլ եւ այլ։ Բայց հիմա այս մարդիկ եկել են, այս էներգետիկ բնագավառի ներկայացուցիչներն ասում են, չէ, մենք ուզում ենք, որպեսզի կարողանանք ձեզ ապահովել հուսալի էլեկտրոէներգիա, որ պետքա օրինակ մեզ առողջապահության փողերը, պետքա մեզ կրծողների դեմ պայքարով փողերը, եւ էլի այտենց ամփոփիչ կար ես հիմա նայում եմ ես 38 թեջանոց տեսնամ, որտեղ է, ձեզ անպայման կասեմ, որովհետև հետո չասեն, խոսում եք ու ոչինչ չեք ասում, էլի։ Սա ինձ համար զուտ մասնագիտական առումով այդ մոտեցումը, որ ես ասեցի ծախսային սկզբունքով ինքնարժեք հաշվելը, դա ամենամեծ խնդիրն է հարցը։ Սա մեթոդոլոգիայի հարց է, որը փոփոխությունը պետք է անդրադառնա, համոզված եմ, հանձնաժողովը, միգուցե եւ այդ ընթացքում փոփոխությունները եթե ենթարկի, կպատկերը այլ կլինի, եւ այս մարդկանց կողմից երբ որ հայտ ներկայացվի, ցենց ախորժակով, իրանք մեծ ախորժակով հայտեր չեն ներկայացնի։ Մի հատ էլ հարց կար սա հետ կապված, որը չգիտեմ դուք ուշադրություն դարձել եք թե չէ, հետաքրքիր էր, ինձ միշտ հետաքրում էր, թե հայ-իրանական գազամուղում սեփականությունն է հանդիսանում։ Հիմա պարզվում է, որ հայ-իրանական գազամուղը հանդիսանում է բարձրավոլտ էլեկտրոցանցի սեփականություն։ Եվ այդ մարդը որոշել է, որ այդ գազի գազամուղի սպասարկման բոլոր ծախսերը ինքը պետք է ներառի այս էլեկտրոէներգիայի մեջ։ Ուրեմն հայ-ռուս գազարտը հիմա արդեն Գազպրոմը չի առնում, դա, որովհետև եթե առնի, ինքը պետք է իր սակագնի մեջ ներառի։ Հիմա գցում են այս բարձրավոլտի վրա, ասում են բարձրավոլտ, դու սա վերցրել ես, քո սեփականությունն է։ Ես գիտեի, թե 2006 թվականին սա հանձնվել է, թե 2010 թե 11 թվականին կներեք, սա հանձնվել է Գազպրոմին, բայց Գազպրոմին պարզվում է չի հանձնվել, սա հանդիսանում է իր սեփականություն, եւ ինքը սա մցնում է սակագնի մեջ, եւ սակագնի մեջ բավականին լուրջ տեղ ունի, 7 միլիարդի չափով, ինքը 9 միլիարդ ներողություն, 9 միլիարդ դրամի հաշվով ինքը հանդիսանում է այս կազմակերպության սեփականություն, եւ ծախսերը մցնում է սրա մեջ։ Սա էլ էլի այդ նույն ծախսային սկզբունք, ասեմ, ինքը, ուրեմն ասեմ ձեզ, առաջարկում է 2.1 կիլովատ ժամի տեղափոխման գինը սահմանել 2.038 դրամ, գործողը 1.36 դրամ։ Տեսեք, 60 դրամ, 70 դրամ առաջարկում է ավելացնել։ Այնպես որ կարող է այս թվակի չէ, բայց 70 դրամ ու 50% տեղափոխման գինը ինքը առաջարկում է ավելացնել։ Սա
Eական ազդեցություն կունենա ընդհանրապես այդ էլեկտրոէներգիայի գնի վրա։ Մի հատ էլ ուրիշ խնդիր կար, որ ունենի արժի ուշադրություն դարձնել մասնագիտական, ինքը որոշում է, որ պետք է կառուցի Իրան-Հայաստան բարձրավորդ լարեր, այդ տեղափոխման հնարավորություն տա, որպեսզի հրազդանի ջեկից հոսանքը տեղափոխեն դեպի Իրան, սա էլ է ներգրավում է ծախսերի մեջ։ Նա կառուցի քո համար, ինչ ուզում ես արա, քո տնտեսական գործունեությունը լավացի, բայց ինչի՞ ես մեր հեծի սակագնի մեջ մտցնում։ Ինձ կարող են իհարկե մասնագիտորեն բացատրել, որ գիտեք ինչ կա կամ ձեզ բոլորից, որ եթե հոսանքի որակը լավը չլինի, համակարգը չի կարող, դա պետք է առնի, որպեսզի հոսանքի որակ ապահովվեր, տես, սա էլ է մտցնում սրա մեջ։ Այսինքն այն խնդիրները, որ կա հեծի հետ կապված, որ հիմա այդ մեր ուսումնասիրությունները ցույց են տվել, ցեմենտի հետ կապված, մեքենաների լվացման հետ կապված, իրանց բավականին ճոխ ապրելու ցանկությունների հետ կապված, նույնը կա նաև այս համակարգի մնացած ձեռնարկություններում։ Օրինակ տեսեք, հիմա Իրան-Հայաստան 220 կիլովատ լարման երկրորդ օդային գծի կառուցում պետք է ծախսվի 5.450.000.000։ Սա ինքը մտցնում է արդեն այս տեղափոխման գնի մեջ։ Ինձ համար անհասկանալի է, ինչի։ Դա ինչ կապ ունի մեր հետ հոսանք մատակարարելու հետ։ Դու ուղիղ աշխատում ես Իրանի հետ, հոսանքը ուղիղ մատակարարում ես Իրանին։ Այդ դեպքում դու այդ սակագինը հաշվարկը մտցրու Իրան-Հայաստան վաճառվող էլեկտրոէներգիայի մեջ։ Ինչ կապ ունենք մենք։ Նույնը կա Վրաստանի հետ։ Հիմա մոտ ինչ եզրակացություն կա սրա հետ կապված, որ ոնց որ նախնական պայմանավորվածություն կա այս հայտ ներկայացնող կազմակերպությունների եւ միջև, որ եկեք գիտեք ինչ կա, մենք բոլոր խնդիրները ներառենք։ Հիմա հաջորդը հա հիշեցի, աշխատավարձը։ Ընդհանրապես էներգետիկայի բնագավառում միջին աշխատավարձը միշտ առաջ է եղել Հայաստանի Հանրապետությունում միջին աշխատավարձից։ Հիմա այստեղ միջին աշխատավարձը 229,000 է, մեր Հայաստանի Հանրապետությունում նոր բարձրացվածով 178,000։ Հիմա իրենք ուզում են նորից աշխատավարձը բարձրացնել 240,000։ Ատոմականում ախորժակներն ավելի մեծ է, 260,000, միջին աշխատավարձ եմ ասում։ Էլի հարց է առաջանում, նա ինչի համար եք անում։ Այսինքն ձեր համակարգում ինչ կա, ինչ խնդիր կա, կադրերի հոսք չկա։ Չեմ կարծում, որ դուք լսել եք, որ այսօր մարդիկ հայտարարություն, որ ասենք այդ բնագավառում մասնագետների կարիք ունեն, ասենք հեծը ուզում է, որպեսզի ինքը աշխատողների կարիք ունի, ու իր մոտ այդ առումով ինքը աշխատավարձը բարձրացնում է, որ այնտեղ ցանկությունները շատ ան, ասենք կարիք ունեն։ Այդպես չի, ընդհակառակը ծանոթ բարեկամ են գտնում, որ այդ համակարգում աշխատանքի ընդունեն, բայց իրենք գտնում են, որ պետք է աշխատավարձը բարձրացնեն, ու նույնը վերաբերում է նաև միջանոց հեծին։ Հեծին, որ նայում եք, այնտեղ 22 միլիարդ դրամ ինքը միայն աշխատավարձի 138%, եթե չեմ սխալվում, աշխատավարձի բարձրացման հաշվին աշխատավարձը 32%, հիմա 24 կներեք, հա, 15-22 միլիարդ, հա այդքան ուզում են իրենք աշխատավարձը բարձրացնել, ինչի՞ չես հասկանում էլի։